Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արամեդյան Հայաստանի խորհրդարանի 2018 թվականի ընտրություններու մասին հայտարարություն։ Ալիևի հետ խոսել է Եթիկ Փաշինյանը, Թուշանթեյեն համապատասխան հանձնարարական մտվածե հայկական զինված ուժերուն։ Ռուսաստանի Տաշնությունը սկսած է S-300-ներու մատակարարումը Սուրիային։ Բոմբեյոն միջին արևելքի երկիներու արդակին գործող ղեկավարներուն հետ քննարկած է Իրանի թեմ գործողությունները։ Իրավիճակը Սուրիո մեջ։ Իրանի ժողովուրդը երբեք պիտի չընգրկի Ամերիկյան Միացյալ Նահանգներու արչև գեներալ Խաթամի։ Թավց համասարանի դասախոսը կներկայացնե իր նոր Հայաստանի արվեստի գիրքը։ Արևմտյան Հայաստանի խորհրդարանի 2018 թվականի օրենսդիր մարմնի ընտրություններու ընդառաջ թեզի կտեղեկացնենք ընտրության մասնակցելու կարգը՝ տվյալ տեսանյութին տակ եղած հղումով, որտեղ անցնելով հարցաթերթին տակ հղումներուն ծերնախնդրած լեզվով կփացվին ան, որով կձանոթանաք, թե ինչպես կրնակ աջակցի ծերնախասիրած տեխնաձուին։ Հարցաթերթին վրա առաջին դողին մուտքակրեցեք ծերնախասիրած տեխնաձուի մականունն ու անունը, այնուհետև լրացուցեք ծեր անձնական տվյալները, որպեսզի դառնաք Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Այդպիսով ծեր աջակցությունը կհաստատվի և դուք իրավունք կունենաք մասնակցելու խորհրդարանական ընտրություններուն, իմանալով, որ կրնակ միակ մեկ տեխնաձուի աջակցիլ։ Դուք կրնակ կարդալ յուրաքանչյուր տեխնաձուի գենսակրությունը, առցան ծեղմելով ստորև հղված տեխնաձուի մականունը։ Դաջիկիստանի մայրաքաղաք Դուշանբեի մեջ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի ոչ պաշտոնական խոսակցություն ունեցած են, որոնց ընթացքին ցերկ բերած են պայմանավորվածություններ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ղեկավարման վերաբերյալ։ Այսօր մասին այսօր սեպտեմբերի 28-ին Դաջիկիստանի մայրաքաղաք Դուշանբեին վերադառնալ են ետ կսած է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան ուղիղ եթերով։ Վարչապետի խոսքով իրենց առաջին ոչ պաշտոնական խոսակցության ընթացքին արարգայական զրույց եղած է, որու արդյունքով երկու երկիներու ղեկավարները պայմանավորված են իրենց պաշտպանության նախարարներու հանձնարարական դալ հստակ քայլեր ձեռնարկելու սահմանակի ձիլարման իջեցնելու սահմանային միջադեպերը կանխելու համար։ Ես այս պայմանավորվածության մասին անմիջապես տեղյակ բահած եմ Արցախի նախագահ Բակո Սահակյանին, և այս պայմանավորվածությունը անոր համար նույնպես ընդունելի եղած է։ Ըստ էության, գրնանք ասել թե Ղարաբաղ Ադրբեջան շփմանքի ձիվող երկայնքով միջոցներ պիտի ձեռնարկվին հրաթաթարի խախտման դեպքերը կանխելու ուղղությամբ, ասաց Փաշինյանը, ընդգծելով, որ նախորդ օրը երեկոյան արդեն համապատասխան հրամանը տված է մեր զինված ուժերուն։ Ուրախ եմ արձանագրելու, որ իմ վարչապետ ընդրվել է ետք, այս վերջին գիշերն եղավ ամենախաղաղ գիշերը ինձի համար, և հուսով եմ, որ այն դրամապանությունը, որ վերջին շրջանին կգործեր, ու ցավոք զոհեր կունենայինք և գորուսներ հայկական և ադրբեջանական կողմերուն, գթաթարի է ասաց Փաշինյանը։ Երկու երկիրներու ղեկավարները նաև պայմանավորված են ստեղծելու շտաբ գործող գաբի համագարկ։ Ռուսաստանի Տաշնության արտաքին գործոստ նախարար Սերգեյ Լավրովը հայտարարած է, որ Ռուսաստանը սկսած է S-300 հակաօդային պաշտպանության համագարկերու մատակարարումը Սուրիային։ Այսօր մասին այն հայտարարած է Մագի գլխավոր վեհաժողովի 73-րդ նստաշրջանի արդյունքները անփոփոխ մամուլի ասուլիսին, գփոխանցե Ռիա Նովոստին։ Երկուշաբթի օր պաշտպանության նախարար Սերգեյ Շոյկուն հայտարարած էր, որ Ռուսաստանի Տաշնությունը երկուշաբթվա ընթացքին Սուրիային պիտի փոխանցե S-300 համալիրներ։ Անշեշտած էր, թե այդ որոշումը էականորեն պիտի ամրապնդե Սուրիո մարտական հնարավորությունները։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Բոմբեյոն ուրբաթ օրը Բահրենի, Հորդանանի, Քուեյթի, Հոմմանի, Քաթարի, Սաուդական Արաբիո և Արաբական Միացյալ Էմիրություններու արդակին գործոստ նախարարներուն հետ քննարկած է միջին արևելքի իրավիճակը, կդեղեկացնե Ռիա Նովոստին։ Պետքարտուղարն ընդգծած է Իրանին և այլ ահապեկչական խմբավորումներուն հաղթելու Սուրիո և Եմենի մեջ խաղաղության և գայունության հաստատման, զարգացող և Միացյալ Իրաքի ստեղծման և Իրանի գործանարար գործունեության դադարեցման կարևորությունը։ Բոլոր մասնակիցները համաձայնած են Իրանի կողմէ դարաձաշրջանի և Ամերիկյան Միացյալ Նահանգներու թեմ ուղղված սպառնալիքներուն թիմացրելու անհրաժեշտության հետ, ասաց է Բետապարտամենտի հաղորդակցության մեջ։ Իդլիբ նահանգի խաղաղ բնակչությունը կշարունակել լքել ահապեկչական խմբավորումներուն կողմէ գրաված շրջանները, հատուկ բացված խաղաղասիրական միջանցքով Աբու Դուխուր բնակավայրի կողքով։ Իսլամական պետություն խմբավորման վերահսկողությամբ գործող Ալ Ամագ ինֆորմացիոն գործակալությունը կդեղեկացնե, որ ահապեկիչները Աստակուրա ավանին մոտ քրոհեր են Սուրիո դեմոկրատական քրդական ուժերուն վրա, օգտագործելով ագանաբադ մեքենա։ Քրդական ուժերը տված են 35 զոհ և քանի մտասնյակ վիրավոր։ Ղարաբաղական ուժերը կշարունակեն Աստաֆաշրջանին մեջ իրենց հաջող գործողությունները ռուսական օդուժի աջակցությամբ։ Ռազմական աղբյուրները կնշեն, թե ահապեկիչները շրջապատված նաև գդրված են, գենսական մատակարարման ուղիներ են նաև ճուրեն։
Բացի այդ, կառավարական ուժերը կդաձեն ռազմամթերքի մեծ թակստոց, որ մեբարբերաբար գոգտվեին շրջապակման մեջ գտնվողները։ Իրանի պաշտպանության նախարար բրիգադային զորավար Ամիր Խաթամին հայտարարած է, որ Ամերիկյան Միացյալ Նահանգները կփորձի դնդեսական ճնշումներով ու թաժան շրջափակումներով Իրանի ժողովրդին ետգանքնեցնել իր հեղափոխման ուղին։ Սակայն Իրանի ժողովուրդը երբեք պիտի չընգրկի թշնամիին առջև։ Այսօր մասին կհաղորդե իրնա լրատվական գործակալությունը։ Ան Ամերիկյալ Միացյալ Նահանգները եւ սիոնիստական վարչագահը համարած է Իրանի գլխավոր թշնամիները։ Ամերիկյան Միացյալ Նահանգները ուղեղային գետրոնը եւ սինոիստական վարչագահը գործեն Իրանի ժողովրդին դեմ ջնշում կորցածրելով եւ զայն ահապեգելով հերացնել ասպարեզեն, բայց այդ անոնց երբեք չի հաջողելու Սադեան։ Խոսքը ուղելով Իրանի թշնամիներուն, Իրանի պաշտպանության եւ զինված ուժերու աջակցման նախարարն ընդգծած է, Իրանի Իսլամական Հանրապետությունն այսօր ռազմական արդատրանքներու առումով ինքնափնավ է եւ աշխարի ոչ մեկ ուժ են գախում չունի։ Թավ ցամացարանի դասախոս Քրիստինա Մարանչին կներկայացնի իր նոր Հայաստանի արվեստը ներազություն գիրքը հոկտեմբերի 4-ին Թավ ցամացարանի շրջանավարտներուն հետ հանդիպման ժամանակ։ Մարանչին նոր գիրքը նվիրած է Հայաստանի արվեստի ուսումնասիրության, սկսած հին ժամանակներեն մինչև նորագույն շրջանի վաղ ժամանակահատվածը։ Այն գներարնե ամեն բնակավար, սկսած ճարտարապետութենեն, անցնելով քարե քանդակագործության, մեդաղով, փայտով եւ գդորեղենով պատրաստված իրերեն մինչև ցերակիրներ եւ գավակորձություն, որոնց շնորհիվ հայկական արվեստը գտի դարգվի լայն պատմական, հնեապանական եւ մշակութային ոլորտներում մեջ։ Գահայտնե Wicked Local Somerville։ Գիրքը բացառիկ է, քանի որ ընթերցողին կներկայացնի 3000 դարվա հայկական արվեստը, հնագիտությունը, ճարտարապետությունը եւ անոր կառուցվածքը։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք վերաթարց 7 նոր 7 գիշերը ստեղծագործությունը։Ես հավելովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։